Մեկ այլ դրվագով պարզվում է իշխանական վերնախավի որոշ ներկայացուցիչների երեսպաշտությունը։ Նրանք, որոնք նախկինում գոռում էին, թե Քոչարյանը սերժական քրեա օլիգարխիկ կլանները, որոնք ձևավորվել են Հայաստանում կեղեքեն են երկիրը, հիմա այդ նույն այսպես կոչված քրեա օլիգարխիկների հետ ջերմ ողջագուրվում են, ջերմ ողջունում են, շփվում են։ Զորօրինակ ԿՊՕ-ական գաղափարախոս Անդրանիկ Քոչարյանը, որը առավոտյան ԱԺ-ում բողոքում է նախկիններից, իսկ երեկոյան Էջմիածնում նրանց հետ ջերմ գրկվում։ Քոչարյանը մեկ երջանիկ դեմքի արտահայտությամբ գրկում է Սամվել Ալեքսանդրյանին, կրկին մականունները չեմ նշում։ Մեկ գնում հասնում է Գագիկ Բեգլարյանի մեքենայի դուռն ու ջերմ ողջունում նաև նրան։ Դիտենք մի քանի կադր մեր գործընկերների ֆիքսած հատվածներից և անցնենք առաջ։ Շատ սկզբունքային է Քոչարյանը, խնդրում է ոչ մի դեպքում չխառնել Ռոբերտի հետ, խոսքը Անդրանիկի մասին է, Փաշինյանի հավատարիմ թիմակցի, ու խնդրում եմ սա չընդունել իբրև ատելության կոչ մի միած նկատմամբ, բնավ ընդհակառակը կարելի է ուրախանալ, որ իրար կոկորդ չեն կրծում, սակայն չի կարելի նաև այսպես բացահայտ երեսպաշտություն ցուցաբերել, հա, իմացյալ տեսախցիկները գիտես կան, եթե կարիքը կա, բողոքում ես, հայհոյում ես, եթե տեսախցիկներ չկան, փաստորեն ջերմ ընկերություն ես անում, սա սովորական է, օրինաչափ ինչ-որ բան է, թե երեսպաշտություն արդեն դատեք ինքներդ, գնանք առաջ։